Թմրամիջոցի կորելու մասին, դա ինչի մասին է վկայում, ինչ է նշանակում ձեր կարծիքով։ Ինչ են արել։ Չգիտեմ ինչի մասն է վկայում, բայց ծիծաղ է հարուցում։ Առանց իրեղեն Ուրեմն պատկերացրեք, 18 թվականին քրեական գործ է հարուցվել, այդ քրեական գործը քննվել է, հետո կարճվել է։ Հետո 25 թվականին վերստին բացում է այս քրեական գործը, այն ժամանակ ինձ էլ հարցաքննել է։ Այն ժամանակ որ կարճվեց, ինչ հիմքով կարճվեց, կհիշեք, ինչ ասացին։ Ես ճիշտ ասած չեմ հիշում, ես այն ժամանակ որպես վկա եմ հանդես եկել։ Հետո 25 թվականին բացվեց, մեկ էլ հանկարծ պարզվեց, որ մեղադրյալը ես եմ։ Ու դա դուք տեսաք, թե ուղեկցում է, ասենք, եկեղեցու դեմ այսպես տոտալ ագրեսիվ արշավի գործողությունների հետ։ Այսինքն այդ շղթայի օղակներից մեկն է, եւ այս հանգուցալուծումը դուք եկեղեցու դեմ կատարվող ինչպես եք տեսնում, հաշվի առնելով նաեւ վերջին այս իրողությունները, երբ տեսանք Վրաստանում ինչ մեծ հարգանքով, պատկառանքով են եկեղեցու հանդեպ իշխանությունները, իսկ այստեղ տարական այսպես ելքը չթույլատրվեց վեհափառ հայրապետի։ Այս պարագայում ինչ սպասել հետագայում։ Տեսեք, ուրեմն եկեղեցին 2000 տարվա հաստատություն է։ Եկեղեցին մեր ազգային ինքնության առանցքն է։ Իմ խորին համոզումն այն է, որ 2000 տարի գոյատևելուց, ապրելուց, այս ազգի կյանքում էական դերակատարություն ունենալուց հետո եկեղեցին չի կարող ինչ-որ պատահական մարդկանց գործողությունների հետևանքով ոչնչացվել, կազմալուծվել։ Եթե անգամ գեոքաղաքական շահագրգռություն կա, օրինակ, ինչ-ինչ ուժերի դերակատարների, պետությունների։ Գիտեք, որ որոշակի աշխարհաքաղաքական ասպեկտներ կան եկեղեցու դեմ իրականացվող այս գործողությունների խորքում, դա ակնհայտ է եւ այդ մասին բազմաթիվ փորձագետներ նշել են։ Բայց ով ասեց, որ նախընթաց դարաշրջաններում այդպիսի ասպեկտներ եւս չեն եղել եկեղեցու դեմ իրականացված հալածանքներում։ Ձեր ծառայակից եղբայրներին ի՞նչ է չբավականացրեց, ինչ իրենք չհասկացան այս, որ պայքարը ամենևին վեհափառի եւ անհատների դեմ չէ, այլ եկեղեցու։ Ուր հասան այդ այսպես կոչված տիրադատները։ Ես քիչ առաջ էլ ասացի, ես ցավում եմ իրանց համար, խորապես ափսոսում եմ։ Աղոթում եք նաև, որովհետև ես իրենցից յուրաքանչյուրի հետ որոշ ճանապարհ եմ անցել, որոշակի շփում եմ ունեցել եւ իմ մղձավանջային երազներում անգամ ես չէի կարող պատկերացնել, որ իրենք կհայտնվեն այսպիսի իրավիճակում։ Ես համոզված եմ, որ իրենք էլ այդպիսի ապագա իրենց չէին կարող կանխագուշակել։ Արդյոք տեսնում եք իշխանության կողմից ետքայլ իրականացվող արշավի շրջանակում եկեղեցու դեմ, քանի որ այսպես նկատելի է, որ արդեն Փաշինյանի ներկայությամբ վեհափառի անունն է հնչեցվում, այս շրջանակում տեսնում եք արդյոք, որ իշխանությունը որոշակի նահանջ է արել։ Ես չգիտեմ, հիմա գիտեք ինչ, խոսվում է հիբրիդային, չէ, հարձակումների մասին։ Հիմա եկեղեցու նկատմամբ իրականացվող գործողություններն են ավելի շատ ինձ հուշում հիբրիդային այդպիսի պատերազմի մասին։ Ես չգիտեմ էլի ինչ գործողություններ են պլանավորել։ Մի օր ուրեմն վարչական լծակներ են օգտագործում, այսօր կառավարությունը որոշում կայացրել։ Ծառայության պետի վերաբերյալ ինչ կարող եք ասել։ Փաստորեն ինքն էլ վեհափառին դիմեց, վեհափառին դիմեց ավազանի անունով, վեհափառի եղբորը գործակալ անվանեց։ Փաստորեն ազգային անվտանգության ծառայությունն այս ողջ գործընթացը նաև կուրացիան, հա, անում։ Տեսեք, կարող է ԿՊԱ-ական ա դարձել, չգիտենք։ Տեսեք, էլի, ես իհարկե ես այդ մոտեցումն էլ չեմ կիսում, երբ որ մարդիկ հայտարարություններ են անում բացարձակապես հիմքերից զուրկ, եւ դա փորձում են քողարկել միայն նրանով, որ այդ հայտարարությունը քաղաքական է։ Ցանկացած անպատասխանատու հայտարարություն մարդիկ փորձում են հիմնավորել նրանով, որ դա քաղաքական հայտարարություն է։ Սա բնորոշ է քաղաքական գործիչներին։ Իրավապահ համակարգի ծառայողները, բարձրագույն պաշտոն զբաղեցնող անձինք սովորաբար պետք է հիմնվեն զուտ մաքուր փաստերի վրա։ Նրանք չեն կարող անպատասխանատու հայտարարություններ անել։ Իսկ ինչ փաստեր կան։ Ես ձեզ ասեմ, ես այսօր ոչ մի փաստ չկա։ Ես այսօր ունեմ մեղադրյալի կարգավիճակ։ Ճիշտ է։ Իմ մեղադրյալի կարգավիճակ ունենալը նույնիսկ թույլ չի տալիս որևէ մեկին կամ որևէ մեկը չի կարող հիմք ընդունելով իմ մեղադրյալի կարգավիճակը համարել, որ ես կարգալուծված եմ կամ ես այլևս եկեղեցական չեմ։ Դա եկեղեցական իշխանության մենաշնորհն է։ Այնպես որ բոլոր առումներով որևէ մեկը, քանի դեռ անձը եկեղեցական աստիճան է զբաղեցնում, չի կարող նրան աշխարհական անունով կոչել։ Բայց միևնույն ժամանակ Սրբազան, Մայր Աթոռը կարգալույծ արեց որոշ հոգևորականների, թեմի առաջնորդների, օրինակ Արման Սարոյանին, վերջերս նաև Վայոց Ձորի թեմի առաջնորդին, բայց նրանք չեն ընդունում այդ ամեն ինչը, շարունակում են զբաղեցնել իրենց Դե գիտեք ինչ, ով չի ընդունում։ Նույն Գևորգ Օրինակ նախկինում Տեր Արամը շարունակված ծիսակատարություն Դե դա գիտեք Մասսաչուսեթսի թեմի նախկին առաջնորդը, որ հիմա այնտեղ նստած է Մենք նախկինում էլ ունեցել ենք եկեղեցականներ, որոնք կարգալուծվել են եւ որոնք չեն ճանաչել այդ կարգալուծությունը։ Բայց դա ըստ էության ոչինչ չի փոխել իրենց կյանքում։ Չեն ճանաչել, ասում են մենք շարունակում ենք եկեղեցական կարգով բողոքարկել են, չգիտեմ, Դատական կարգով բողոքարկելը դա վերջին ժամանակների նոնսենսն է, որովհետև նախկինում այդպիսի հնարավորություն չունեին եւ առհասարակ թեև եվրոպական օրենսդրության պրակտիկայում եւ թե մեր պրակտիկայում նման դեպք չկա արձանագրված։ Դա ուղղակի կոպիտ ցեխոտ ոտերով միջամտություն է կրոնական գործերին։ Սրբազան, մի հարց տամ, գուցե զարմանաք, բայց ձեր եւ վեհափառի հարաբերությունները լավ են, երբ դուք բանտարկված էիք, փորձում էին լարվածություն, հա, գտնել, նույնիսկ նշում էին, որ տեսանյութերը վեհափառի կողմից են, հա, հրահանգվել, որ տարածեն եւ այլն։ Առհասարակ այս հարցին ի վերջո պատասխանեք, ինչպիսի հարաբերություններ ունեք եւ այդ խոսակցությունները ինչին էին միտված։ Ի դեպ, այդ թեզը առաջ տարավ Արման Սարոյանը։ Ամենայն հայոց կաթողիկոսի եւ արքեպիսկոպոսի միջեւ հարաբերությունները չեն կարող այլ կերպ լինել, քան հայրապետի եւ եկեղեցականների հարաբերություն։ Տեսանյութի տարածման հետ կապված կասկածներ ունեք, ով կամ ովքեր կարող էին դա սարքել, տարածել։ Գիտեք, ինձ թվում է այնտեղ ավելի շատ ինչ որ խանդոտ կնոջ ձեռագիր է երևում, քան ասենք ինչ որ տարբեր մարդկանց։ Ով կարող է լինել։ Այդ խանդոտ կինը կարող է տղամարդ է, օրինակ հոգևորական, իսկ թեմա։ Դժվարանում եմ ասել։ Հիմա ասենք որ հարցնում եք, տենց էս էքսպրոմտ պատասխանում եմ։ Սրբազան, այնուամենայնիվ երկրի առաջին դեմքը ժողովրդին սպառնում է պատերազմով, ձեր կարծիքը այս մասին, ասում է, եթե իրենք սահմանադրական մեծամասնություն չկազմեն, սեպտեմբերին աղետաբեր պատերազմ է լինելու, սա շանտաժ է, թե եւ ըստ ձեզ որտեղից նրան այս տվյալները, որովհետեւ մինչև այժմ չեն հրապարակում։ Հիմա փաստորեն սա այն էր, ինչ որ մինչև հիմա փորձեր արվում ապացուցել։ Մենք ինքը ասում էր, որ խաղաղություն ա լինելու, ժողովրդի մի ստվար հատված ասում էր, որ խաղաղությունը պետք է երաշխավորված լինի, որպեսզի պատերազմ չլինի։ Հիմա վերադառնում ենք նորից նախկին կետին։ Չլինենք, դուք կլինեք։ Ուզում եք ասեք, խաղաղություն չեն հաստատել, գիտեն, որ պատերազմ է լինելու եւ նման կերպ Դե ես ենթադրում եմ, որ իրենք էլ գիտեն հավանաբար, որ հիմքերը ամուր չեն։ Այլապես ինչու պիտի այդպիսի բան ասել։ Սրբազան, այսօր ազգային ժողովը ամբողջությամբ ընդունեց մի օրենք, որով այսուհետ եկեղեցուն, պետության հողերը սեփականության իրավունքով չեն տրվելու, տրվելու են անհատույց։ Դե ասում են, որ այդտեղ որևէ միտում չկա եւ այլն։ Միտում տեսնում եք այս շրջանակներում հատկապես։ Գիտեք, միտում չտեսնելու համար շատ մեծ կուրություն է պետք։ Ինչ են ուզում անել, ասել դրանով։ Դե պարզ է, հերթական ռեպրեսիան է, հերթական բռնաճնշումն է։ Ինչ է նշանակում եկեղեցին չի կարող սեփականության իրավունքով հողեր ստանալ, երբ այդ եկեղեցիները, որոնք որ կառուցվեցին, պատմական սեփականությունն են եկեղեցու։ Հետխորհրդային մի շարք երկրներում փոխհատուցման օրենք է ընդունվել, չէ՞։ Երբ որ Խորհրդային Միության տարիներին, խորհրդային իշխանության տարիներին եկեղեցուն ասած հասցված վնասների համար փոխհատուցում է տրվել։ Մինչև հիմա վրաց եկեղեցին այդպիսի փոխհատուցում է ստանում։ Մերձբալթիկայում այդպիսի փորձ եղել է։ Հայ իրականության մեջ այդպիսի փոխհատուցման ինստիտուտ ներդրված չի եղել։ Այն համոզումով մեր կաթողիկոսները մտածել են ազգային եկեղեցի, ազգային պետություն։ Հիմա եթե այդ եկեղեցիները, որոնք որ եկեղեցու պատմական ժառանգությունն են, չպիտի վերադարձվեն հայ եկեղեցուն, ուրեմն պիտի վերադարձվեն։ Կան տենց հողեր հիմա։ Ինչու՞ չէ, բազմաթիվ Հայաստանում կա 18000 պատմամշակութային հուշարձան պաշտամունքային կարգավիճակ ունեցող։ 18000։ 18000։ Եկեղեցու տնօրինության տակ գտնվում են մոտավորապես 300-ը։ Սրբազան, Նիկոլ Փաշինյանը արդեն ասացինք Մոտավորապես, վստահ չէ։ Ասում է դրանք չի ուզում տալ։ Հա, հիմա ինչ են ուզում անել։ Վերջերս Սևանի եկեղեցում կարծես երբ որ գնաց սպոնտան կերպով պատարագի մասնակցելու Նիկոլ Փաշինյանը, այնտեղ վեհափառ հայրապետի անունը չզեղչվեց, այսինքն ըստ կարգի հայտարարվեց եւ պատարագը մատուցվեց։ Դա բավականին այսպես դժգոհություն էր առաջացրել իրենց մոտ, դրանից հետո կարծես թե էլ չի այցելել այլ եկեղեցիներ։ Ինչ եք կարծում, արդյոք սպառվել են այն եկեղեցիները, այսինքն այն տիրադավ հոգևորականները, որոնք կարող են ընդառաջ գնալ եւ Փաշինյանի ցանկությամբ պատարագներ մասնակցել, թե ինչ որ այլ իրավիճակ է փոխվել։ Ենթադրում եմ, այո։ Սպառվել են, այսինքն այդ մի քանի հոգին են, ես չգիտեմ, 10-20 հոգին, էլ տիրադավներ չկան ձեր շարքերում։ Դե գիտեք, չես կարող բացառել։ Հա, հանգամանքներ կան, իրավիճակներ կան, չեմ կարող բացառել, չեմ կարող ստույգ ինչ-որ իրավիճակներ կայացնել։ Ի դեպ, մի ուշագրավ հանգամանք էլ, հոգևորականներ կան, որոնք Փաշինյանի այցի ժամանակ զեղչել են վեհափառի անունը, բայց հետո շարունակում են իրենց քարոզը տանել, պատարագ մատուցել ըստ պատշաճի։ Սրան ինչպես կարձագանքեք։ Օրինակ, Չարենցավանի, կարծեմ, Սուրբ Ամենափրկիչ է կոչվում, այդ մեր եկեղեցու հոգևորականը, Արմավիրում էր։ Լավ է, որ վերջի վերջո հասկանում են։ Մի անգամ անառազվի ժամանակը, որ տենց տիրադավ դարձան, հետեկան։ Դե լավ չի, որ մեղանչեցին, լավ չի, որ վերադառնում են։ Բայց լավ, լավ։ Խանդոտ կնոջ մասով որ ասացիք, եթե կարող եք ասել, ինչ կասկածներ ունեք եւ այլն։ Չէ, ես ուղղակի էքսպրոմ ձեռագի, այդ խանդոտ կինը պայմանական ասած կարող է հոգևորական է սքեմով տղամարդը։ Ես չգիտեմ, ես ուղղակի պահի տակ էքսպրոմ ինչ որ բան ասացի։ Սերիալներ են սարքելու սրբազան։ Լավ, եկեք այս նոտայով ավարտենք, ուրիշ բաներ չխոսենք։